իրականների միություն իր հերթական առաքելությունն է իրականացնում։ Այսօրվանից երկրապահ կամավորականների միության առաջին գումարտակը կանցկացնի երամսյա մարտական հերթապահություն։ Մարտակը ուսումնական հավաքների համար շարված է։ Գումարտակի ժամանակատար գնդապետ Հովսեփյան։ Ազատ։ Մենք միշտ մեր հայ զինվորի կողքին ենք, այսօր էլ մեր հայ զինվորի կողքին։ Այսօր պետք է մենք միշտ ենք դիրքերում, որ կամաց-կամաց մեր հանրական ոչ կանգնում։ Ես սա առաջին ինչ է մենակ պատմականությունը և խորհրդավորվածությունը մեր համար, որտեղ դուք հաղթանակած, դեռ շատ տղեր կան կրզած, 90%-ը հաղթանակած պատերազմի արցախյան տղերք են, մենք երբեք չենք ուսահատվում, Երբեք չենք կծվում, ես միշտ ասել եմ, մենք պարտվել ենք մարտի դաշտում, մենք պատերազմը դեռ չենք պարտվել։ Եվ այսօրվա այս անորոշությունը, որ մեր ժողովի մեջ կա, մենք պիտի կարողանանք մեզանով համախմբել մարտի դիտան, որ կա ուրեք մեր ներուժներ մարտի, որ բանակցող լինեն, ես բնականաբար բանակապետի Ես անից ամեն մեկից է տանատական շատ բանակահված տղեր։ Ամեն մեկը մեր բալին բերը պիտի վերցնեք մեր վրա և իրոք տարանակ ես վիճակից դուրս։ Սա ոչ միայն մեր պատիվնա, սա ասպարապետի պատիվնա Լուսահուքի։ Սա մեր նահատակված եղբայրների պատիվնա, ովքեր թե արցախյան, թե 100-օրյա, թե 44-օրյա պատերազմում ընկան տղեր։ Բարք ու պատիվ արցախյան պատերազմի, 100-օրյա պատերազմի և 44-օրյա պատերազմի բանտարված մեր եղբայրների, մենք դրանց հոգիներ առաջ բարք ունենք տալու, դրանք բոլորը հաղթանակ բարը շուրթերին են ընկած, և մենք որ կենթանի ենք մնացել, մենք պարտավոր ենք իրանց պատկանը կատարելու տղեր։ Եվ իմ խոնարհում է բոլոր հերոսացին մայրերին, որոնց ծառայողները նահատակվեցին այդ երեք հիմն նշած պատերազմներում։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ Սուրբ Եղիցի անուն քո, եկեց է արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերքին ես եղերքի, ես հաց մեր անապազոր, դուր մեզ այսօր, երբ թող մեզ սպարտից մեզ, որպես և մեկ տողունք մերոց պարտապանած, և մի տանիս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիկոյի արքայություն և զորություն և փառքավիտյան սանմեն, Պահպանիչ եւ ույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, Պահյա, Պահպանյա եւ Օրհնյա, ազգս Հայոց, ամանքս Հայաստան եւ Արցախ աշխարհած, Օրհնյա Տեր, առաջիկացյալ հավատավոր ծառայեքս, նախինքս ընտանիքս սոցին, ընդհովանյա Սուրբ եւ պատվական խաչիվդ Քովի տաղաղության, բրկյա ազատյա երևելի վաներվույթ շնամբույն, արժանավորյա գողության պարավորելս քեզ, ընդհոր եւ ընդսրբող Քույն,
Այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն օրդնյալ երերու կիշնորացն Սուրբ Օրդին։ Երթայքի խաղաղություն, երթերն մեր Իսուս Քրիստոս, երեցյան ձեզ, ընդամենեցյանս ամեն։